Սարդալան տեխնոպարկը Կուբ Ինվեստի հետ հայտարարում են իրենց առաջին պարտատոմսերի տեղաբաշխման մասին։ Պարտատոմսերի թողարկումը նախագծի կայունության և վստահության կարևոր ցուցիչն է, որն ընդգծում է Դալան տեխնոպարկի ազգային և տարածաշրջանային նշանակությունը թե բիզնեսի, թե ներդրումային տեսանկյունից։ Նախագծի նպատակն է համախմբել Հայաստանի և աշխարհի տեխնոլոգիական ոլորտի մասնագետներին մեկ հարկի տակ։ Կենտրոնը եզակի, ուրեմն կենտրոն է լինելու ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ տարածաշրջանում։ Այն հագեցված է լինելու ժամանակակից, նույնիսկ գերժամանակակից ինժեներական լուծումներով։ Այն ստեղծելու է մի մեծ հարթակ, որտեղ հնարավորություն կունենան գործունեություն ծավալել բարձր տեխնոլոգիական ոլորտի ներկայացուցիչ ընկերություններ։ Տեխնոպարկի շինարարական աշխատանքները մեկնարկել են 2023 թվականի հունվարին։ Նախագծի ընդհանուր ներդրումները հասնում են 162 միլիոն դոլարի։ Շինարարության հիմնակմախքի շուրջ 80%-ն արդեն պատրաստ է։ Մեկ աշխատատեղի հաշվարկով 15 քառակուսի մետր տարածք է նախատեսված, որը շատ մեծ տարածություն է մարդուն կոմֆորտի մեջ աշխատելու համար։ Մեր լոզունգներից, դևիզներից մեկը, օրինակ, թթվածին, շատ թթվածին ապահովելն է, ինչը, հավատացեք, ուղեղային աշխատանքով զբաղված, մտավոր աշխատանքով զբաղված ցանկացած մարդու համար շատ կարևոր է։ Նախագիծը կառուցվում է LEED և BOMA ստանդարտներին համապատասխան, ապահովելով էներգոարդյունավետության, խելացի կառավարման համակարգեր։ Դալան տեխնոպարկը համալրված է լինելու գիտահետազոտական կենտրոններով, ցուցասրահներով, համաժողովների և միջոցառումների սրահներով, հյուրանոցային և սպորտային ենթակառուցվածքներով։ Դալանը նոր խոսք է մեր տնտեսության մեջ, ինքը նոր խոսք է ընդհանրապես բիզնեսի կազմակերպման մեջ։ Այդ նոր խոսքը, որպեսզի մերկապարանոց չհնչի, սկսվում է ինժեներական, ճարտարապետական լուծումներից, որոնցով այսօր կառուցվում է Դալանը։ Մոտ 3000 աշխատատեղի մասին է խոսքը գնալու, այսինքն 3000 հոգի կարողանալու է աշխատի 34,000 մոտ քառակուսի մետր տարածքի վրա, պահպանելով պարոն Անդրեասյանի նշած 15 քառակուսի մետր մի հոգուն բաժին ընկնող տարածքը, իսկ ընդհանուրը, ինչպես նշվեց արդեն, 154,000 քառակուսի մետր է, որը շատ բավականին լայնածավալ շինարարություն է։ Դալան տեխնոպարկի անվանական արժեկտրոնային պարտատոմսերի տեղաբաշխումը Կուբ Ինվեստն արդեն մեկնարկել է։ Պարտատոմսերի տեղաբաշխումն իրականացվելու է մինչև 2026 թվականի փետրվարի 10-ը։ Ունենք դրամային և ԱՄՆ դոլարով արտահայտված պարտատոմսեր, որոնց ծավալներն են 2,5 միլիարդ դրամ և 10 միլիոն ԱՄՆ դոլար։ Եվ դրամային և դոլարային պարտատոմսերը թողարկվել են 36 ամիս ժամկետով, այսինքն 3 տարի մարման ժամկետ ունեն։ Տոկոսադրույքները անվանական արժեկտրոնային, այսինքն կուպոնի, հա, այսպես ասած, արժեկտրոնի եկամտաբերությունը դոլարային պարտատոմսերի դեպքում 8,75%, դրամային պարտատոմսերի դեպքում 13,5%։ Դրամային պարտատոմսերը թողարկվում են 100,000 դրամ անվանական արժեքով, 25,000 ընդհանուր ծավալով։ Պարտատոմսերի մարման ժամկետը 2028 թվականի նոյեմբերի 10-ն է, իսկ դրանք կարելի է ձեռք բերել Կուբ Ինվեստ AM կայքի միջոցով։ Ուրախ ենք, որ գտնվում ենք այս պրոյեկտի կողքին և միասին ենք իրականացնում այս պարտատոմսերի թողարկումը և տեղաբաշխումը։ Տարածաշրջանում բացառիկ և ամբիցիոզ նախագծի շինարարությունը նախատեսվում է ավարտել 2026 թվականի վերջին։ Երևանի այցեքարտերից մեկը դառնալու հավակնություն ունեցող ընկերության պարտատոմսերում ներդրողները հետագայում կունենան արտոնություններ տարածքների, անշարժ գույքի ձեռքբերման ընթացքում։